Տեսնենք, թե ինչպես կդրսևորի Մաքսիմի այս մարտավարությունը արդեն երկրորդ խաղում Փարիս Սեն-Ժերմենի դեմ։ Ես կփորձեմ մաքսիմալ ձեզ տեղյակ բերել, թե ով գրեն, քանի որ ես ինքս չեմ տեսնում այստեղ հարված եւ առաջին գոլը ունենք այս խաղում, գոլի հեղինակն էլ Սերխիո Ագուերո ծախեզրով կանգնեց այդ փոխանցում։ Ագուերո հարված եւ 2-0 Սերխիո Ագուերոն դուբլի հեղինակ է դառնում։ Ագուերո, Ժեզուս լավ շրջվեց, հարված, դարպասածողը փրկեց Փարիս Սեն-Ժերմենին։ Ինչ Մանչեսթեր Սիթին է գնդակով, Սանե, փոխանցելը պետք, փոխանցում, հարված և 3-0, նորից գոլի հեղինակ է դառնում Սերխիո Ագուերոն, հետ-տրիկ 35 րոպեում, սաղակի շատ վստա սկիզբ է գրում է նորից Մանչեսթեր Սիթին։ Դե Բրույնը մտավ տուգանային հրապարակ, հարված եւ 4-0 Մաքսիմ Մայրովիչ Կևին Դե Բրույնը, նոա վեստ Արմենիա 4-0, տեսնում ենք ծախով ինչ շեշտակի հարված էր, խաղարկում են, փոխանցում, Մարկինյոսն էր գնդակով, Սիլվա հարված պաշտպանները։ Գրում է Մանչեսթեր Սիթին, ներեցեք փոքրիկ տեխնիկական խոտանի համար։ Վեստ Արմենիայի ֆուտբոլիստին, փոխարենը Մանչեսթեր Սիթին է հիմա գրում, Ժեսուս մտավ տուգանային հրապարակ, փոխանցում Լերոյ Սանե Սուրանյան տակից, փոխանցելը պետք, Մունյե, Մբապե, փոխանցում, Ֆրիպեց եւ կարողացավ գրավել դարպասը Կավանին, վերջինս հասնում է գնդակին, շատ լավ փոխանցում առաջ, դարպասապահ առաջինը հասա, լավ փոխանցում դեպի Ագուերոն, կլինի 4-րդ գոլը թե ոչ, հարված եւ Ագուերոն խփում է այս խաղում իր 4-րդ գոլը, դառնում պոկերի հեղինակ, իսկ հաշիվն է արդեն 5-1, 1 հնարավորություն երկրորդ խաղակեսում, 1 հարված եւ 1 գոլ։ Ֆուտբոլիստների խաղ կարծում եմ Մարոյիչը կլինի չեմպիոնության գլխավոր հաղթողներից մեկը, հիմա եւս 1 հնարավորությունն է հանդիպումը, ավարտվեց, հնչում է մրցավարը եզրափակիչ Սուլիչը, 5-1 հաշվով հաղթում է Մաքսիմ Մարոյիչը գլխավորում 6 միավորով եւ 11 խփած գոլերով Բ խմբի մրցաշարային աղյուսակը։